վերջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծամակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Բարև ձեզ, հայրենակիցներ, ձեզ հետ է Բաս TV-ի քաղաքական մեկնաբան Արկադի Վարդանյանը, իսկ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Եվրոպական Կուսակցության նախագահ պարոն Տիգրան Խզմալյանին։ Բարև ձեզ, պարոն Խզմալյան։ Ողջույն, պարոն Վարդանյան։ Դե ինչ, քուրեր, եղբայրներ, ես կարծում եմ դուք արդեն գիտակցում եք, որ եկել է, հասունացել է այն բախտորոշ պահը, երբ մեր ազգը պետք է կայացնի որոշում, շատ կարևոր որոշում, թե ինչպիսին կլինի մեր վաղվա ապագան, ինչպիսի, որն է այն ճանապարհը, որով ձեր կարծիքով Հայաստանը պետք է ընթանա։ Այստեղ երկու ընտրություն կա, կամ դեպի քաղաքակիրթ աշխարհ, կամ շարունակել մնալ այս ամոթալի գաղութային կարգավիճակում և շարունակել մնալ այսպես կոչված իզգոյ երկրների կամպանիայում։ Ես կարծում եմ, որ այստեղ առանձնապես այսպես քաղաքագիտական վերլուծություններ անելու անհրաժեշտություն չկա, ցանկացած ողջամիտ մտածողություն ունեցող մարդ շատ լավ հասկանում է, թե ինչպիսին պետք է լինի ընտրությունը։ Դե սկսենք, ես կարծում եմ, որ իր գնահատականը այսօրվա իրավիճակին սկզբից կտա պարոն Տիգրան Խզմալյանը, որից հետո մենք շարունակենք մեր զրույցը ձեզ բոլորիդ հետաքրող ամենաառաջնահերթ թեմաների շուրջ։ Պարոն Խզմալյան, ինչպես գնահատեք այսօրվա այն ստեղծված, այսպես չգիտեմ ոնց ասեմ, քաղաքահոգեբանական վիճակը մեր հասարակության, ինչպիսին են տրամադրությունները, դուք շատ եք առնչվում մարդկանց հետ, շատ շփումներ եք ունենում, ինչպիսի տպավորություն է ստեղծվել ձեզ մոտ անձնապես։ Ես կուզեի սկսել մի հորդորից։ Եկեք այսպես, որ մեր այսօրվա հաղորդումը Բաց TV-ի վերջին հաղորդումը չլինի, որովհետև եթե Աստված ոչ անի, իշխանության գան այդ ռևանշիստները, այդ ֆաշիստները, ռաշիստները, քոչարյանական ոհմակը և նրանց այլ անուններով սատարող ջատագովները, ապա Բաց TV-ն կլինի առաջին հեռուստատեսությունը, որը նրանք կփակեն։ Ես գիտեմ ինչ եմ ասում, որովհետև… Կամ էլ կդառնա Փակ TV-ի։ Որը նույնն է, այո։ Ես մասնակցել էի երկու անգամ հաղորդումների, որից հետո հեռուստատեսությունները փակվում էին։ Դա ԱՄԵԿ-ի դեպքում էր, ես վերջինն էի ԱՄԵԿ-ի այն եթերում, որը փակվեց։ Դա կարծեմ Լևոն Տեր-Պետրոսյանը էր։ ԱՄԵԿ Պլյուսի՞ թե ԱՄԵԿ։ Դեռ ԱՄԵԿ էր, հետո դարձավ ԱՄԵԿ Պլյուս, վերաբացվելուց հետո։ Պատերազմի ժամանակ, առաջի Արցախյան պատերազմի ժամանակ ես թղթակցում էի որպես Արցախում ռազմական լրագրող ԱՄԵԿ-ի, երկրորդ անգամ դա Արին էր վերաբերվում, եթե չեմ սխալվում, Ար հեռուստատեսությունն էլ մի որոշ ժամանակ փակվեց և դա կրկին կապված էր այն եթերի հետ, որի մասնակիցն էի ես, այնպես որ ես չեմ ցանկանա, որ մեր մասնակցությունը այս հաղորդմանը լինի վերջինը Բաց TV-ի համար, դրա համար նույնպես պետք է ճիշտ ընտրություն կատարել։ Ինչ վերաբերվում է ձեր տված հարցին, ես կարծում եմ, որ ամենակարևորը պետք է ասել հետևյալ ամենակարևոր թեման է։ Ժողովրդին շարունակ փորձում են մոլորեցնել, խաբել և ասել, որ դուք չունեք այլ ընտրանք, որ մենք այլ հնարավորություն չունենք և այն, ինչ կատարվեց, այն, ինչ, այն աղետը, որը տեղի է ունենում հիմա, այն անդունդը, որի մեջ մենք հայտնվեցինք, ոչ ոքի մեղքը չէ, կամ իրար վրա են բարդում մեղքը, բայց 30 տարի շարունակ Հայաստանը ուներ և ունի այլ ընտրանք, այդ այլ ընտրանքը այն է, որը օգտագործեցին Բալթյան երկրները, որը հիմա են օգտագործում Ուկրաինան և Վրաստանը, մենք չենք կորցնի տարածքներ, մենք չենք կորցնի հազարավոր տղաներ, եթե 30 տարի առաջ, 1991 թվականին, եթե 20 տարի առաջ, 21 տարի առաջ, 1999 թվականին, եթե 32 տարի առաջ, 18-19 թվականներին Հայաստանի իշխանությունները կողմնորոշվեին դեպի արևմուտք, մենք կստանայինք ՆԱՏՕ-ի պաշտպանությունը, որը այս օրերին, այս ժամերին ստանում են Վրաստանը և Ուկրաինան, հույս ունեմ մեր
հանդիսատեսները տեղյակ են, որ և գլխավոր քարտուղարը Ստոլտենբերգը և Բայդենը երաշիքներ են տվել տարածքային ամբողջականության և պաշտպանության, պետական հովանավորության Ուկրաինայի և Վրաստանի դեպքում, ինչու այնտեղ չկա Հայաստանը, չէ որ Հայաստանին առաջինն էին առաջարկում դա, չէ որ Հայաստանը դեռ 30 տարի առաջ հռչակված էր ժողովրդավարության կղզի այս տարածաշրջանում, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը և նրա բերած Քոչարյանը, հետո Սերժ Սարգսյանը և հիմա Նիկոլ Փաշինյանը մեկը մեկի հետևից հրաժարվում էին այդ հնարավորությունից, մերժում էին այդ առաջարկները և տանում էին մեր երկիրը, մեր ազգը, մեր պետությունը դեպի անդունդ, որտեղ մենք հայտնվել ենք հիմա։ Եվ ես ընդամենը ուզում եմ ասել, որ մեր նպատակն է, եվրոպական կուսակցության նպատակն է, դուրս բերել, մենք միայնակ չենք և միայնակ չենք էլ կարողանա դուրս բերել Հայաստանը անդունդից, բայց մեզ կրկնում են, օգնում են ամենահզոր պետությունները, Միացյալ Նահանգները և Եվրոմիությունը, Իրանը և Հնդկաստանը, անգամ Չինաստանը, առանց մեծ աղմուկի, նրանք Իրանի միջոցով, նրանք ուղիղ աջակցում են Հայաստանին, երաշիքներ են տալիս, ինչպես պատերազմի ժամանակ, որը քողարկվում է այսօրվա իշխանիկներով, այդպես էլ հիմա, այդպես որ եվրոպական կուսակցության ընտրությունը դա կյանքի, խաղաղության, զարգացման ընտրություն է, և կարծել, որ մենք դրան չենք հասնի, որովհետև չունենք այլ ընտրանք, դա ռուսական, չեկիստական քարոզչության ամենամեծ հանցանքն է։ Այո, համաձայն եմ ձեզ հետ։ Գիտեք ինչ հիշեցի, պարոն Խզմալյան, երբ լսում էի ձեր խոսքերը, մի երկու տարի առաջ էր կարծեմ, համենայն դեպս այսպես կոչված հեղափոխական իշխանության կողմից արված հայտարարություններից մեկը, բավականին անպագորգոր և բավականին այսպես լայն տարածում գտած լրատվամիջոցներում, որ մեր երկրում բացվելու է կոկորդիլոսների ֆերմա, խոշոր, արդյունավետ և այլն, որ մենք կսկսենք ունենալ այսպիսի շատ բարձր որակի զարգացում, կոկորդիլոսների կաշին, ինչպես հայտնի է, բավականին թանկ է և այլն և այսպես շարունակ։ Բայց կոկորդիլոսների ֆիրման չբացվեց, սակայն կոկորդիլոսները կան։ Մենք տեսնում ենք, որ այսօրվա նախընտրական այսպես կոչված արշավում, այս օրերի ընթացքում կոկորդիլոսները պատրաստ են մեկը մյուսին խժռել։ Եվ դա այն ճամբարի կոկորդիլոսներն են, որի մասին դուք ասացիք, որպես ուրեմն Ռուսաստանի քաղաքական փիլիսոփայության ջատագովներ։ Եվ իրենք բոլորը այդպիսին են։ Ես կարող եմ ասել, որ այն 26-ն են, չէ՞ մնացել կարծեմ, 26 քաղաքական ուժերից… 26 Բաքվի կոմիսարներ։ Այո, այո, Բաքվի կոմիսարներ։ Դրանցից միակը, ով հստակ կողմնորոշում ունի, հստակ, ով չի տատանվում երբեք և սկզբից մինչև վերջ հավատարիմ է մնում իր քաղաքական փիլիսոփայությանը, իր սկզբունքներին, իր արժեքներին, դա իհարկե մեր կուսակցությունն է, հիմա մենք ու մերոնքով նստած այստեղ մենք իհարկե վերլուծում ենք, բայց ես ցանկանում եմ նաև, որպեսզի մեր հասարակությունը նույնպես ավելի շատ իմանա և ճիշտ որոշում կատարի և խորապես գիտակցի, թե ինչ է կատարվում։ Ես պետք է ասեմ, որ այսօր դե հունիսի 16-ն է և այսօրվա ամենախոշոր, ամենաամբողջ աշխարհին հետաքրող իրադարձությունը տեղի ունենալու Ժնևում, որտեղ հանդիպելու են Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենը և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, որին առաջինը մի քանի շաբաթ առաջ անվանեց մարդասպան։ Հիմա գիտեք ինչ, ես չգիտեմ, մենք այս մարդասպանների հովանու ներքո պետք է շարունակենք փորձել մեր երկիրը զարգացնել, թե ոնց պետք է լինի, որտեղ բոլոր նրանք, ովքեր այսօր մասնակցում են այս քարոզարշավում, այս մարաթոնում, նրանք բոլորը Ռուսաստանի, փաստացի կարելի ասել, ջատագովներն են Ռուսաստանի քաղաքականության։ Մենք վերջապես երբ ենք հասկանալու, հարգելի հայրենակիցներ, մենք երբ ենք հասկանալու, որ մենք արժանապատիվ ժողովուրդ ենք, որ մենք իրավունք ունենք լինել անկախ, իրոք անկախ, ազատ լինել։ Մենք անկախ չենք, մենք արդեն 100 տարի է շարունակում ենք մնալ այսպես կոչված գաղութային կարգավիճակում։ Մենք Ռուսաստանի գաղութն ենք և մենք առաջարկում ենք այսօր ձեզ խորը մտածել և ձեր ձայները տալ այն քաղաքական ուժին, որը իր առաջնահերթ
ուրեմն սկզբունքներից մեկը հայտարարել է երկրի ապագաղութացումը, որովհետև եթե տեղի չունենա այդ ապագաղութացումը, ապա մենք այդպես էլ կշարունակենք քարշ գալ դեպի անդունդ, ոչ թե դեպի զարգացում։ Դուք համաձայն եք ինձ, պարոն Խրմալյան։ Պարոն Վարդանյան, անվիճելի բան եք ասում, ես ուղղակի հիշեցի մեր հաղորդումից րոպեներ առաջ, դուք ներկա եք, ես զանգ ստացա Շվեյցարիայից, մեր համախոհները, Եվրոպական կուսակցության արտերկրի մեր ներկայացիչները հավաքվում են այսօր, այս ժամին հավաքվում են Ժնևում, այո, որպեսի ցույցով իրենց բողոքը հայտնեն Պուտինի դեմ, Պուտինյան ռուսական կայսրության քաղաքականության դեմ, Պուտին մարդասպան, Պուտինը պատասխանատու է 5-7 հազար սպանված հայ տղաների կյանքի և սպանության համար կարգախոսներով, և նրանք հավաքվում են Եվրոպայի տարբեր երկրներից, Շվեյցարիայից է մեր ինքը Ալեքսանդր Բրինկենը, Գերմանիայից են գալիս, Բելգիայից է գալիս Նիկոլայ Ավետյանը, Ռուբեն Խուրշուդյանը Իսպանիայից, մեր ներկայացուցիչներից Արտյոմ Բաբաջանյանը նույնպես Գերմանիայից, Բելգիայից Նիկոլայ Ավետյանն է գալիս, Քրիստինե Տերմիկայելյանը Միացյալ Նահանգներից, Յուրա Պետրոսյանը նույնպես Միացյալ Նահանգներից, նայեք, և նրանք, ովքեր ունեն հայկական անձնագրեր, հաջորդ օրը ժամանում են Հայաստան, որպիսի գոնը իրենց ընտանիքներով մասնակցեն ընտրություններին և քվեարկեն մեր կուսակցության 23-րդ համարի օգտին, որովհետև իրենք մեզ ասում են, ամենակարևորը, որ դուք հիմա մտնեք խորհրդարան, որպիսի աշխարհը տեսնի, որ եվրոպական կուսակցություն կա Հայաստանում, որ կա ելք, կա հույս, կա այլ ընտրանք, և մենք դա ցույց ենք տալիս։ Ինչ վերաբերվում է այդ մրցակցությանը, ես կարծում եմ, ես պնդում եմ, որ այս խորհրդարանը ամենակարճ կյանքն է ունենալու նորագույն հայոց պատմության մեջ, որովհետև Պուտինի գահավիժումը, Պուտինյան Ռուսաստանի տապալումը հաշված ամիսների խնդիր է, այն որ Երևանից նոր պատժամիջոցների, ֆինանսաբանկային միջոցներ են մտցվել Ռուսաստանի դեմ, իսկ Իրանից հանվել են, այն որ փաստորեն Չինաստանը դիտարկվում է որպես մրցակից, իսկ Ռուսաստանը որպես թշնամի Եվրոմիության և Միացյալ Նահանգների կողմից բերելու է խայտառակ տապալման, ինչպես է դարվելու։ Ես հիշեցնեմ, որ մեկ տարի առաջ այսպիսի բաժակը, ջրի բաժակը, արժեր ավելի թանկ, քան մի տակառ նավթը։ Երևի մեր հանդիսատեսները, մեր հայրենակիցները հիշում են, երբ որ նավթի գինը զրոյացավ։ Դա ցույց էր, դա դաս էր, որը արևմուտքը տվեց Ռուսաստանին։ Դուք միայն նավթի ու գազի հույսի վրա եք նստել, մենք տապալելու ենք այս նավթի գներ, ինչպես արվեց 84-85 թվականից, որից հետո Խորհրդային Միությունը սնանկացավ, ստիպված արեց այն, ինչ անվանեցին պերեստրոյկա, և հաշված տարիներ անց, 3-4 տարի անց Խորհրդային Միությունը տապալվեց։ Այս անգամ դա 3 տարի չի տևելի, դա տվելու է 3 ամիս ամենաշատը։ Ես կարծում եմ, որ անգամ այս աշնան շեմին, օգոստոս-սեպտեմբեր ամիսներին, ես դա ասում եմ և 1 տարի առաջ, մենք ուղղակի ձեզ հետ, երբ որ դա քննարկում ենք, չգիտենք, որ լինելու է COVID, որը սառեցրեց համաշխարհային ընթացքը, քաղաքականության, տնտեսական ընթացքը 1 տարով, թե չէ այս ամենը կլիներ անցյալ տարվա օգոստոսին, և այն ամենայնիվ անցյալ տարվա օգոստոսին կատարվեցին Ռուսաստանի համար կարևորագույն իրադարձություններ, Բելարուսում տեղի ունեցան ընտրություններ, որոնք վերջնականապես թշնամացրեցին Բելարուսի ժողովուրդը Ռուսաստանի հետ, որտեղ Լուկաշենկոն փաստորեն համակենտրոնացման ճամբարի վերածեց Բելարուսը, և այդ խաղաղ հանգիստ ժողովուրդը հիմա ամենահեղափոխականացված ժողովուրդն է Ռուսաստանին ընդդիմադիր։ Երկրորդը օգոստոսի 20-ին անցյալ տարվա թունավորեցին Ալեքսեյ Նավալնուն, և Ռուսաստանի ժողովրդավարական զանգվածը նույնպես կտրուկ ռադիկալիզացավ, և այս երկու հանգամանքները, որոնք օգոստոսին են կատարվել, այս տարի գումարած Միացյալ Նահանգների և Եվրոմիության նոր կազմի կտրուկ մերժումը Պուտինի
քաղաքականության հանդեպ, բերելու է նրան, որ հաշված ամիսներ անց այս ամբողջ բուրգը Քոչարյան, Փաշինյան, պատիվ ունեմ, չունեմ, ես չգիտեմ ինչ 5165, բարգավաճ, լուսավոր, այս ամենը, այս կույտը Պուտինյան գործակալների տապալվելու է, որովհետև իրենք կորցնելու են քաղաքական, ռազմական և տնտեսական, ֆինանսա-տնտեսական իրենց հիմքը, միակ հիմքը, որը ԿԳԲ-ն է, որը ռուսաստան, Կրեմլի հատուկ ծառայություններն են։ Եվ դրանից հետո ժողովուրդը չի հանդուրժի նրանց ներկայություն անգամ, և լինելու են նոր ընտրություններ, և եթե հիմա մենք փորձում ենք 50-60 հազար ձայն ստանալ, ապա 9 ամիս անց, ես կարծում եմ, 22 թվականի սկզբին կամ կեսին ոչ թե կրկնապատկվելու է այդ ձայների թիվը, այլ մենք արդեն դառնալու ենք իշխող կուսակցություն, և մենք այդ դեպքում գալու ենք ոչ թե իշխելու, այլ ծառայելու ժողովրդին։ Մենք բացելու ենք ժողովրդի համար սփյուրքը, մենք բացելու ենք Եվրոպան, մենք բացելու ենք դռները դեպի ՆԱՏՕ և Եվրոմիություն, դեպի խաղաղություն, դեպի իրական, օրինական պետություն, որը դառնալու է 21-րդ դարի երազանք հայերի համար։ Այո։ Իդեպ ես ցանկանայի հիշեցնել մեր հեռուստադիտողներին, որ ձեր թվարկված այդ հանցավոր ավտորիտար ղեկավարներից մեկը, պարոն Լուկաշենկոն, մեր հայտնի օլիգարխ, իսկ այս օրերին արդեն ավելի ճիշտ հեղափոխությունից հետո արդեն որ անվանվում է խոշոր սեփականատեր, պարոն Ծառուկյանի մտերիմ ընկերն է։ Սա հաշվի առեք, ես դիմում եմ նրանց, ովքեր պատրաստվում են իրենց ձայները տալ Գագիկ Ծառուկյանին։ Նման հիմարություն չանեք, որը վաճառում էր զենք, որով սպանվում էին հայ տղաները։ Այո, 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 այո։ Հենց Լուկաշենկոն էր այդ զենքը վաճառում։ Այո, հենց Լուկաշենկոն։ Դե լավ, այդ բոլոր հանցագործները իհարկե արդեն մոտենում են իրենց վախճանին։ Դա պատմության տրամաբանությունն է, որը հնարավոր չէ շրջանցել, և դա այդպես էլ լինելու է։ Իհարկե դարը փոխվում է, հարգելիներս։ Եթե դուք քիչ թե շատ հետաքրվում եք քաղաքական հարցերով, ապա դուք պետք է տեսնեք, որ պարոն Ջոզեֆ Բայդենի իշխանության գալուց անմիջապես հետո Միացյալ Նահանգները հայտարարեցին, որ Ամերիկան վերադառնում է, իսկ դա նշանակում է, որ Ամերիկան նորից ստանձնում է իր ղեկավարող դերակատարությունը աշխարհում և հանդես է գալիս որպես միջազգային խաղաղության, արդարության, ժողովրդավարության այսպես երաշխավոր։ Իսկ սա նշանակում է, որ հանձինս Միացյալ Նահանգների մենք կարող ենք և պետք է ունենանք շատ կարևոր և շատ հզոր դաշնակից։ Դա բազմիցս արդեն մենք տեսել ենք պատմության ընթացքում։ 100 տարի առաջ, հիշեք, ես դիմում եմ գյումրեցի մեր հայրենակիցներին, ովքեր էին կազմակերպել այն ամենախոշոր մանկատունը, այդ որտեղ փրկվեցին տասնյակ հազարավոր կյանքեր, և այսօր դրանց ժառանգները արժանապատիվ Միացյալ Նահանգների քաղաքացիներ են, որոնցով Ամերիկան հպարտանում է, որոնցով մենք էլ ենք հպարտանում։ Այնպես որ մի մոռացեք այդ մասին, և մտածեք, մի քիչ փորձեք գաղափարապես մտածել, մի մտածեք միայն ձեր ստամոքսերի մասին։ Հա, հետո մի բան էլ ցանկանայի ասել, պարոն Խզմալյան, ես վերջերս շատ եմ հանդիպում մարդկանց, ովքեր իրենց սրտի, իրենց հոգու մեջ աջակցում են մեզ, ասում են, որ այո, մենք պատրաստ ենք, մենք հասկանում ենք, մենք կիսում ենք ձեր գաղափարախոսությունը, բայց դե գիտեք, դե մենք տեսնում ենք էլի, որ դուք ոչ մի շանս չունեք։ Ես գիտեք ինչ, եթե հավաքական այսպես կարողանանք հաշվարկել նման մարդկանց թիվը, շատ մեծ է, շատ մեծ է։ Եվ ես խորհուրդ կտամ մեր այդ քաղաքացիներին չտատանվել, այդպիսի գիտեք ինչ, նեգատիվով չարաշնորթվել։ Գնացեք ու քվեարկեք, գնացեք ու քվեարկեք։ Այն թաղում, որտեղ ես եմ բնակվում, ես ձեզ ասում եմ, ամեն առավոտ դուրս եմ գալիս Բոսանքի, ով հանդիպում ասում է, պարոն Վարդանյան, մենք ձեր կուսակցության օգտին ենք քվեարկելու։ Դե ուրեմն այդ որոշումը կայացրեք։ Հա, մի բան էլ ասեմ, ես վերջերս ես շատ հաճախ եմ օգտագործում այդ օրինակը։ Երբ դուք նոր բնակարան եք գնում կամ նոր տուն եք գնում, աստվածա որ բոլորդ նման հնարավորություն ունենաք, ի՞նչ եք անում առաջին հերթին։ Եվրոռեմոնտ, չէ՞։ Եվրոռեմոնտ։ Հիմա մեր կուսակցությունը, ինչպես դուք գիտեք, պատրաստվում է ամբողջ երկրի մասշտաբով այդ եվրոռեմոնտը կյանքի կոչել։
Այսինքն սա ինչ է նշանակում։ Առաջին հերթին իհարկե մաքրել այն ավգյան ախորները, որոնք առաջացել են այս վերջին 30 տարիների ընթացքում մասնավորապես, ազատել այդ մեր բնակավայրը, մեր օջախը տարբեր տեսակի թախտաբիթիներից, թող չգիտես այնտեղ տարբեր տեսակի, այդ թվում նաև երկվոտանի պարազիտներից ու հետո սկսել արդեն այդ ևրորեմոնտը։ Ես չեմ հասկանում, միտե դուք չեք ցանկանում ապրել այնպես, ինչպես ապրում են Եվրոպայում, օրենքի ներքո, օրենքի գերակայության ներքո, սա է ամենակարևորը։ Իսկ այն, ինչ որ այսօր քարոզում են այդ կոկորդիլոսները, դե մենք գիտենք, էլի, էժանագին պոպուլիզմ է դա, էժանագին պոպուլիզմ է, բայց պետք է ասեմ նաև, դուք մեկ անգամ մեր զրույցի ժամանակ դա նշեցիք, պարոն Խզմալյան, որ այդ կոկորդիլոսները պատրաստ են մեկը մյուսին խժռել, և դա կարծում եմ, որ աշխատում է մեր գաղափարախոսության օգտին, չէ՞, ինչպես Ֆրունզիկն էր ասում հայտնի ֆիլմում, «Такой личный неприязнь испытываю потерпевшему, что даже кушать не могу»։ Հիմա գուցե այդ տեսանկյունից փորձենք գնահատական տալ այսօրվա ստեղծած իրավիճակին, ես և մեր ուրեմն լսարանին մատուցենք այն, ինչ մենք ենք առաջարկում մեր հասարակությանը, մեր ժողովրդին։ Դուք հիշատակեցիք Գյումրին, հիշեցնեմ, որ վաղը մենք գնում ենք կազմակերպելով Ռուբեն Հախվերդյանը, մեր սիրելի Ռուբենի համերգը, իսկ երեկ մենք Վանաձորում ենք ձեզ հետ միասին կազմակերպել այդ համերգը, և ես չեմ կարող մոռանալ առանց հուզմունքի հիշատակել, որ երբ որ մենք եվրոպական ու հայկական դրոշները միասին պարզած քայլում ենք Վանաձորի փողոցներով, կային մարդիկ, ովքեր իրենք զարմանում են, կային մարդիկ, ովքեր մոտենում են և համբլում են այդ երկու դրոշները, ասելով, որ ահա, ի վերջո մենք տեսանք, այսպես է լինելու Հայոց փրկությունը, Եվրոմիության և Միացյալ Նահանգների հետ միասին, այդ մենք երեք դրոշով ենք այնտեղ քայլում, և իմանալով, որ Ռուբենն էլ է մեզ հետ, Ռուբենը դա քաջության և ազնվության չափանիշ է, դուք ձեր կյանքը, որ տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ բոլորիս աչքի առաջ է, դա չափանիշը, թե ինչպես կարելի է անգամ սնանկացումից հետո, անգամ բանտարկությունից հետո շարունակել անկոտրուն պայքարը, մենք ոչ փող ենք բաժանում մարդկանց, ոչ մեծ խոստումներ ենք տալիս, մենք ընդամենը ասում ենք, եկեք անել այն, ինչ արդեն արել է քաղաքակիրթ աշխարհը, մենք վաղը դա ասելու ենք Գյումրիում, Գյումրին ամենառուսականացված քաղաքներից մեկն էր Հայաստանում, այնտեղ որտեղ որբերն էին, 130 000 որբեր մեծացել, և իրենց մեջ կային Շիրազը, Գուրգեն Մահարին, տասնյակ մարդիկ ամեն անգամ, երբ որ ես հիշատակում եմ, դա գրում են, բա իմ տատն էլ է այնտեղ փրկվելու, մեծացել, անգամ անգլերեն է սովորել, և Գյումրիում մենք բերելու ենք ոչ միայն Ռուբենի երգը, մենք բերելու ենք այդ ազատության, անկախության, հպարտության, արժանապատվության շունչը, բայց Գյումրին դա, գիտեք, այնտեղ հայտնի եկեղեցին կոչում է յոթ վերք, Գյումրին դա մեր երկրի վերքն է, յոթ վերքներն էլ Գյումրիում են, և կա շատ պարզ ձև, որին Հայաստանի եվրոպական կուսակցությունը անպայման դիմելու է, մենք անպայման պետք է ժամանակավոր մեր մայրաքաղաքը դարձնենք, տեղափոխեն Գյումրի։ Կառավարության որոշ ճյուղերի հակիքային անպայման։ Ուրիշ միջոց չկա, ադմինիստրացիան պետք է տեղափոխվի 10-15 տարով Գյումրի, հետո միգուցե ինֆրաստրուկտուրան վերակառուցելուց հետո, այդ դոմիկներից, խայտառակությունից ազատվելուց հետո, մենք կտեղափոխվենք ուրիշ տեղեր, Վանաձորը, Կապանը, երկրի քաղաքները, Հրազդան ու Չարենցավանը պետք է զարգանան հավասարաչափ, մենք ստեղծեցինք մի ահռելի մեծ գլուխ շատ թույլ ոտքերի վրա, Երևանը խժռում է Հայաստանին, և դա չպետք է այդպես լինի, մենք պետք է կանգնեցնենք Երևանի այդ ուրճեցումը, Երևանն էլ իր հերթին կցորդ է Զվարթնոց օդանավակայանին, մենք չպետք է այդպես անենք, մենք ոչ թե պատրաստում ենք ժողովրդին Եվրոպա տեղափոխել, մենք Եվրոպան ենք բերելու այստեղ, եվրոպական առողջապահությունը, եվրոպական կրթությունը, եվրոպական կյանքի կենցաղի չափանիշները, եվրոպական օրենսդրությունը ամենակարևորը, այս ժողովրդին պետք չէ ոչ մի բան սովորել։
այդպես էլ պետք է արդարություն եւ ազատություն ապահովել։ Մնացածը մենք կանենք։ Այդպես որ մեր աշխատանքը մեծ է եւ ինչպես էլ մենք հանդես գանք 3-4 օրից, մենք մեր պայքարը շարունակում ենք։ Մենք նոր ենք սկսել 3 տարի առաջ, երբ մենք ստեղծեցինք եվրոպական կուսակցությունը, ես ասացի կուսակիցներիս. ես խոստանում եմ ձեզ, 2 տարի կանցնի մենք կլինենք հայոց ընդդիմության, դիմադրության առաջնորդները, այդպես էլ եղավ։ Մարդիկ հիմա կրկնում են այն, ինչ մենք ասում ենք տարիներ շարունակ։ Երբ որ մենք միայնակ ենք գնում ռազմաբազայի դեմ բողոքով ասելով, որ ռուսական զորքը զավթիչներ են, մեզ հեգնում էին եւ մերժում էին։ Հիմա դա հասկանում է ամբողջ ազգը։ Մենք գնում ենք ռուսական դեսպանատան մոտ տարիներ շարունակ եւ ասում ենք, որ ռուս-թուրքական պայմանագիրը պետք է չեղարկվի եւ դատապարտվի։ Դա է արմատը մեր ցավերի։ Մեզ հեգնում էին, մերժում էին, բայց հիմա ամբողջ ազգը հասկանում է, որ մենք ճիշտ ենք։ Մենք հիմա էլ ենք ասում, ոչ թե բազմա բևեր քաղաքականություն պետք է վարել, ոչ, պետք է հստակ ասել, որ մենք առաջնորդվում ենք համաշխարհային, համամարտկային արժեքներով եւ դա այն է, ինչ այսօր իրենից ներկայացնում է Եվրոպական միությունը։ Մենք ասում ենք, որ միայն ՆԱՏՕ-ի կազմում, այլ ոչ թե ՆԱՏՕ-ից դուրս, ոչ ՆԱՏՕ անդամ երկիր լինելով, մենք կստանանք պաշտպանություն, այնպես ինչպես հենց հիմա այս օրերին վարվում են Վրաստանը եւ Ուկրաինան, ստանալով ամիսներ անց Ուկրաինան եւ Վրաստանը դառնալու են ՆԱՏՕ-ի ասոցիացված անդամներ։ Ինչու ոչ մենք, ինչը մենք բոլորից լավ ենք պաշտպանված, ինչը մենք բոլորից լավ ենք երաշխավորված։ Դե մենք տեսանք էլի ոնց ենք պաշտպանված։ Այդ 44 օրյա պատերազմի ընթացքում ռուսական ռազմաբազը այստեղ չի լինելու։ Այստեղ լինելու են այն բազաները, որտեղ հայ զինվորները ՆԱՏՕ-ի կազմում են պաշտպանելու իրենց հայրենիքը, եւ Հայաստանի դրոշը այսօր իմիջալոց տոն է, Հայաստանի դրոշի օրն է, հայոց դրոշը։ Մենք բարձացնում ենք Եվրոմիության դրոշի եւ ՆԱՏՕ-ի դրոշի կողքին։ Դա է մեր երաշխիքը, դա է մեր ապագայի խաղաղության ամենալավ երաշխիքը եւ մեր նպատակը քաղաքական։ Այո, իհարկե, համաձայն եմ ձեզ հետ։ Ես չգիտեմ, ես կարծում եմ, որ տարական տրամաբանություն ունեցող մարդիկ, շարքային մեր քաղաքացիները, շատ լավ հասկանում են, ինչ է կատարվում իրականում, շատ լավ են հասկանում։ Պարզապես այս մղձավանջը, այս գիտեք ինչ, պրովոկացիոն մթնոլորտը, որը ստեղծվել է մեր ուրեմն հասարակության հոգեբանության սահմաններում, ուղղակի զարմացնում է իր պրիմիտիվիզմով։ Դուք պատկերացնում եք, հիմա ժողովրդին ասում են, ժողովուրդ ջան, դե եկեք ընտրեք, կամ Նիկոլին ընտրեք, կամ Քոչարյանին ընտրեք։ Քոչարյանը տեսնում եք, ինչ տղամարդ է, ասում, ահա, այս ա տղամարդկությունը հետ կբերենք, աշխատատեղեր ես բան կանեմ, կերաշխավորում եմ, մարդկանց, ովքեր ուրեմն զրկվել են իրենց պաշտոնից, նորից կվերականգնենք, կփոխհատուցենք եւ այլն, եւ այլն։ Լավ էլի, մենք տեսանք, պարոն Քոչարյան, դուք ինչպես էիք կառավարում երկիրը 10 տարիների ընթացքում, ինչքան թալանեցիք, հետո գնացեք սիստեմա, AFK սիստեմայում ձեր ընկերոջ Պուտինի հետ գնացիք լվացք էիք անում այդ փողերը։ Մենք շատ լավ գիտենք դուք ով եք։ Մենք շատ լավ գիտենք, որ ինչպես Պուտինին Բայդենը անվանեց մարդասպան, այնպես էլ այսօր ես անձամբ ձեզ անվանում եմ մարդասպան։ Դուք մարդասպան եք։ Մարդասպանը ո՞նց կարող է երկիր ղեկավարել։ Մարդասպանը բանտախցում պետք է լինի, ոչ թե երկիրը ղեկավարելու ինչ որ բաներ ունենա, ակնկալիքներ ունենա։ Նույնը վերաբերում է նաև պարոն Սերժ Սարգսյանին, իմիջալոց ասեմ ձեզ։ Սրանք այն խոշոր միջին չափի եւ փոքրիկ կոկորդոլիս օկներն են, որոնք հիմա մեկը մյուսի կոկորդը պատրաստվում են պատրել։ Ինչի համար, ինչ նպատակով։ Նրանք ուզում են էլի նորից հայտնվեն կերակրատաշտին մոտ, նորից ուզում են թալանեն, կեղեքեն, ոտնահարեն մեր տարական իրավունքները, մեր օրենքները։ Իսկ մենք կարողանում ենք մեր երկիրը դարձնել օրենքի երկիր։ Վերջին հաշվով գիտեք ինչ, եթե ձեզնից ոմանք եղել են արտասահմանում, մասնավորապես Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում, դուք շատ լավ տեսել, ես բազմիցս համոզվել եք, որ այնտեղ գործում է օրենքը։ Անկախ նրանից, թե ով է ուրեմն օրինախախտը, ով է մեղ գործել, ով է փորձել իր եկամուտները ուրեմն թաքցնել, նա պատժվում է, նա պատժվում է։ Միայն օրենքը կարող է մեզ բուժել։
այն ծանր բարոյահոգեբան բարոյահոգեբանական հիվանդությունը, որում հայտնվել է մեր հասարակությունը, այսօր միայն մեկ բուժում ունի, մեկ բուժում, օրենքի գերակայություն։ Իսկ Եվրոպան դա օրենք է, Եվրոպան դա օրենքի նկատմամբ հարգանք է վերջին հաշվով։ Եկեք մենք էլ ապրենք այդ օրենքի ներքո։ Թույլ կտաք ես։ Իհարկե, խնդրեմ, պարոն Խզմալյան։ Ես շատ հակիրճ մի քանի օրինակ կբերեմ, ինչպես ենք մենք դա անելու։ Մենք տեղյակ ենք, որ Քոչարյանի օրոք այնպիսի հզորություններ տնտեսական, արդյունաբերական, ինչպիսիք էին օրինակ Քաջարյանի պնձեմոլիբդենային կոմբինատը, սեփականաշնորվել էր 600,000 դոլարով։ Մի բնակարանի գնով, մի առանձնատան գնով, մի առանձնատան գնով, որ Աղթալայի պղնձի հարստացման գործարանը սեփականաշնորվել էր 200,000 կրկին Երևանյան մի 4-5 սենյականոց բնակարանի գնով 200,000 դոլար։ Սա նշանակում է, որ մենք ունենք արդեն պատրաստի քրեական գործ։ Մենք բացում ենք կադաստրային ռեգիստրները, մենք տեսնում ենք, որ սա վաճառվել է, սա գնվել է, մենք պատրաստում ենք մեր բյուջեում այդ համապատասխան գումարը, վերադարձնում ենք սեփականատիրոջը և բացում ենք քրեական գործ։ Այդ ինչ աճուրթով էր կատարվել այդ ինչ միջազգային աուդիտ էր հաշվարկել, որ Քաջարյանի պնձեմոլիբդենային կոմբինատը կամ Աղթալան կամ որևէ այլ գործարան, որևէ այլ հանք, որևէ այլ երկաթուղին ենթադրենք, արժե այս ծիծաղելի գումարը։ Քոչարյանը 90 միլիոն դոլարով փոխանցեց Ռուսաստանին մեր տնտեսության, մեր արդյունաբերության առանցքը, և հիմա ասում է, որ նա աշխատատեղեր է բացել կամ բացելու է, Լևոն Տեր-Պետրոսյանը, որը սկսել էր այդ գործընթացը, հիմա առաջարկում է լրջանալ, այսինքն դուք այս 30 տարի անլուրջ եք, դուք այս տարիներ շարունակ գրփելով, կեղեքելով այս ժողովրդին նոր եք արթնացել և որոշել եք կշտել ձեր թևերը։ Մենք դա շատ արագ բացահայտելու ենք, առանց կուրծ կծեծելու և նիկոլական դեմագոգիայի։ Մենք ընդամենը կանչելու ենք միջազգային աուդիտ, հաշվարկելու ենք, թե այդ ոնց է հաշվարկվել, ոնց է, ինչպես է կադաստրային գինը իջեցվել ծիծաղելի գումարների, դա արվել էր աշխարհում, դա Ուկրաինայում էր արվել այդպես, Կրիվարոշ Ստալը, օրինակ, հզորագույն մետաղա գործարանը վաճառվել էր ռուս օլիգարխ Պոտանինին 700 միլիոն դոլարով, հաջորդ կառավարությունը կանչեց միջազգային աուդիտ, 40,000 դոլար վճարեց աուդիտի համար, և վերադարձնելով Պոտանինին այդ 700 միլիոնը, սպառնաց, որ քրեական գործը հարուցելու, նա միանգամից քաշվեց։ Կես տարի անց այդ նույն Կրիվարոշ Ստալը վաճառվել էր միջազգային աճուրթում 7 միլիարդ դոլարով, 10 անգամ ավելի, 6 միլիոն ավելի, քան 6 միլիարդ դոլար եկավ բյուջե։ Դա այն մեխանիզմն է, որը գործելու է Հայաստանում։ Մենք այդպես ենք հայցեր դնելու Գազպրոմի դեմ, վերահաշվարկելով այդ ինչպես է, թե որ Հայաստանին վաճառում են աշխարհի ամենաթանկ գազը, այդ ինչպես է, որ Ռոսնեֆտը վաճառում է այստեղ 3-4 անգամ ավելի թանկ բենզին, քան որևէ այլտեղ, և այդ բոլոր գումարները, ինչպես արվել էր Լեհաստանում, նույն Ուկրաինայում, դրվելու են որպես հայցեր, ընդ որում Ռուսաստանի պետության դեմ, որտև մեր դեմ գործում են ռուսական մոնոպոլիաները, պետական մենաշնորհները, և դա պետական պայմանագրի հիման վրա է արված, որը մենք չեղարկելու ենք օրենքի ուժով, այսա է անելու եվրոպական կուսակցությունը, հենց ստանա իշխանության լծակները, մենք դա անելու ենք անպայման։ Այո, իմիջալոց գիտեք ինչ, ուզում եմ ձեզ հիշեցնեմ, հարգելի հայրենակիցներ, որ երկաթգիծը, մեր երկաթգիծը, մի երկրի, որը գտնվում է պերմանենտ այսպես պատերազմական վիճակում, պարոն Քոչարյանը վաճառել է 2 միլիոն դոլարով, դու գիտեք ինչ է 2 միլիոն դոլարը, դա մի շոգեքաշի մետաղի ջարդոնի գիններ չարժի, 2 միլիոն դոլարով, և տեսեք ինչ վիճակում է հայտնվել մեր երկաթգիծը, հետ մենակ երկաթգիծը չի, նա ամբողջապես ինչ կար չկար, ինքն էլ հետո էլ իրա
հետնորդ այդ Սերժիկն էր, ինչ կար չկար, սաղ վաճառել են, ոչ թե վաճառել են, այլ փաստացի ձրին նվեր են տվել Ռուսաստանին։ Եվ այսօր գազի փողը երբ որ տալիս ենք, չէ՞, կոմունալ վճարները, գազինը, լուսինը, մենք ոչ թե մեր բյուջեն ենք ավելացնում, մենք տալիս ենք դա Ռուսաստանին։ Ավելին, որ հենց երկաթուղու գործով Փաշինյանը սկսեց քրեական քննություն և հայտնաբերեց ավելի քան 100 միլիոն դոլարի չարաշահումներ, սակայն մեկ զանգով Պուտինի զանգով… Հետո Լավրովը եկավ, ասեց, բաստեքստով ասեց, ասեց, հանգարց չկպնեք։ Նա ասեց, որ Պուտինի զանգարել է և 100 միլիոն դոլարանոց նոր սկսված, իրականում այդեղ 300 միլիոն դոլարի… Այդպես էլ փոզմիշե� Մենք դա անել ենք, պարոն Վարդան։ Տիգրանը շատ ճիշտ է ասում, հարգելի հայրենակիցներ, մենք ապագորգոր հայտարարություններ չենք անելու, մենք չենք սպառնալու, որ փռելու ենք ասֆալտին, ծեփելու ենք պատերով, թող չգիտես ինչ ենք անելու, վիզները կտրելու ենք, կացինով ենք, չէ, մենք դες բաներ չենք ասելու, մենք գործելու ենք օրենքի ուժով, եւ վերջ, օրենքը ամենաուժեղ գործիքն է, ամենահուսալի գործիքն է, ամենաարդյունավետ գործիքն է, վերջին հաշվով դա պետք է հասկանալ, դուք էլ երբ որ արդեն կտեսնեք, որ դուք ապրում եք օրենքի ներքո, դուք ձեզ պաշտպանված կզգաք, դուք ոչ մի վախ չեք ունենա, ոչ մի աղ սարսափ չի կախվի ձեր գլխին, դուք էլ չեք մտածի, որ բա ձեր երեխաների ապագան ինչպես պետք է դուք ապահովեք, որ երկրում, մուր թողնեք, փախնեք, որտեղ հաս են, դեղ կաս և այլն, դուք արդեն կամաց-կամաց կհասկանաք, որ վերջին հաշվով արժանապատիվ քաղաքացիներ եք և դուք սիրում եք ձեր երկիրը և դուք ցանկանում եք, որ ձեր երկիրը դառնա քաղաքակերտ աշխարհի անբաժան մաս, այլ ոչ թե այս հանցավոր ռեժիմների կցորդ, այնպիսի ռեժիմների, ինչպիսին այդ թվում նաև Ռուսաստանին է ավտորիտար ռեժիմը, որի, ինչպես պարոն Խզբալյանը ասաց, օրերը արդեն հաշված են։ Այսօր շատ, ես ձեզ խորհուրդ կտամ, այսօր շատ մեծ ուշադրությամբ հետևեք այն լուրերին, որոնք գալու են Ժնևից, շատ մեծ ուշադրությամբ, և փորձեք արդեն մոտենալ այդ լուրերին որպես վերլուծաբաններ, վերջին հաշվով, չէ՞ որ մենք խելացի ազգ ենք, մենք հիմար չենք, անխելք չենք, անուղեղ չենք, մենք կարող ենք, չէ, թացը ջորից տարբերակել, սևը սպիտակից, ես խորհուրդ եմ տալի, շատ ուշադիր հետևեք, որովհետև այսօրվա օրը մեր ազգի համար, մեր պետության համար, մեր պետականության ապագայի համար բախտորոշ օր է, հավատացեք ինձ, ինչ եմ ասում, Ռուսաստանը փլուզվելու է, Պուտինյան Ռուսաստանը, մենք ռուս ժողովրդի դեմ ոչինչ չունենք, մենք ինչպես բոլոր այլ ժողովուրդները, ռուս ժողովուրդը նույնպես մեր բարեկամն է, վերջին հաշվով դարեր շարունակ միասին ենք ճանապարհ անցել, պատմական և այլն, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է ավտորիտար ռեժիմի կցորդը լինենք ու նրա պոչից քաշգանք, այնպես որ լավ մտածեք, սիրելիներս, լավ մտածեք, բան չի մնացել, 2-3 օր ա մնացել, հա, հետո մի բան էլ ասեմ վերջում, ես մի քանի անգամ արդեն այդ միտքը արտահայտել եմ, մեկ անգամ եւս կասեմ, չեմ հոգնի ասել, գիտեք ինչ, եկեք մենք միասին ձեզ հետ, մենք հայերով, հայաստանցի հայերով, կյանքի կոչենք հայկական հրաշք, հայկական հրաշք, այնպես անենք, որ ամբողջ աշխարը զարմանա ամսի 21-ին, երբ որ արթնանան ու տեսնեն ձեր քվեարկության արդյունքները, զարմանան ուղակի և այսուհետ պատմության մեջ այդ օրը կմտնի որպես հայկական հրաշք, իսկ սա շատ հեշտ է, այդ հրաշքը շատ հեշտ է կյանքի կոչել, կգնաք և կքվեարկեք համար 23-ի օգտին, դա Հայաստանի եվրոպական կուսակցությունն է։ Դեսրանով այսօր ավարտենք, պարոն Խզմալյան, շնորհակալություն, որ դուք եկաք տաղավարը, որ մենք այդ զրույցը վարեցինք, ես կարծում եմ, որ մեր հայրենակիցներից շատ շատերը այդ զրույցից պտուղներ կխաղեն և ճիշտ հետևություններ կանեն, շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ նաև ձեզ հարգելի հայրենակիցներ ձեր ուշադրության համար, կհանդիպենք հաջորդ անգամ, ցտեսություն, ամենայն բարեկ։ Առաջինը Հայաստանում, Նեստ կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Նեստ տարբերանշանը, դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր, շտապեք ձեռք բերել ձեր Նեստ քարտն անվճար, զանգարելով 060 540 540.